Ժառանգություն կուսակցության նախագահ Ռաֆի Հովհաննիսյանը ամեն ինչ անելու է 2013 թվականի նախագահական ընտրություններին իր թեկնածությունը առաջադրելու համար։ Նա ասել է, որ կբացառի իր մասնակցությունը այն դեպքում, եթե Հայաստանի ապագա նախագահի թեկնածուն ունենա իր պատկերացումները։ Իսկ պահանջները նա շարադրել է 12 կետով և հիմնականում վերաբերում են հետևյալ հարցերին. Նոր վարչակազմը պետք է աշխատի նախագահության մեկ շրջան, չորրորդ նախագահը չի վերընտրվելու, ժողովրդի ցանկությամբ երկիրը կդառնա խորհրդարանական պետություն, քաղաքացիություն կստանան յուրաքանչյուր հայ և հավասար իրավունքներ կտրվեն նրանց, հայրենիքն ու սփյուռքը համատեղ կգտնեն ժամանակակից բանաձև։ Կառաջադրի իր թեկնածությունը ժառանգության նախագահը թե ոչ, պարզ կդառնա միայն հոկտեմբերի 1-ին։ Քաղաքացիականապես ակտիվ խոստումնալից սերնդի առաջնորդությամբ վերջապես ազգին կպատկանի մի սահմանադրություն, որն այլևս չի լինի լոր երազանքների կամ հայտարարությունների փաստաթղթավորում։ Այն դերը կդառնա գործուն խորհրդարանական հանրապետության, այն խորին պատկարանք կդածի սեփական ինքնիշխանության և շահերի, ինչպես նաև իր քաղաքացիներին ի ձնե դրված իրավունքի նկատմամբ։